Գյումրու Վարդան Աչեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնում ներկայացվել է Պետեր Տուրինի վերջ-վերջապես պիեսի մոտիվներով բեմադրված չէ հոգեբանական դրաման։ Գյումրու Արարատ ստուդիայի կողմից ներկայացման գլխավոր հերոսը որոշում է հաշվել 1-ից մինչև 1000-ը եւ ինքնասպան լինել։ Սկսելով ճակատագրական հաշվարկը նա վերապրում է ինչպես իր կյանքի, այնպես էլ հասարակության ու ընդհանրապես աշխարհում կատարվող դրամատիկ ու ցավեշտալի իրադարձությունները։ Սենյակում հայտնված հյուրն անգամ չի խանգարում նրան հաշվարկը հասնել մինչև 1000-ը։ Ռեժիսոր Արտաշես Առաքելյանը այս ներկայացման մեջ կարևորել է անտարբերությունը։ Այս ներկայացումը կոչվում է չէ, չէ շատ ու շատ ծուր ու մութ բաներին, սխալներին և երևույթներին, որոնք տիրում են մեր կյանքում, որոնք տանում են մեր երկիրը դեպի անհասկանալի ապագա։ Առայժմ տեսնում են միայն արտագաղթ և հայաթափում մեր երկրի, մեր թատրոնը այդ բոլոր հարցերին և շատ ու շատ այլ պրոբլեմներին բարոյական սոցիալական ասում է չէ իր ներկայացմամբ։